Նոր Արմավիր համայնքում բացված հիշատակի պուրակը նվիրված է Արցախյան վերջին պատերազմում զոհված 8 հերոսների հիշատակին։ Հուշաքարի բացման արարողությունը կատարեցին զոհվածների երեխաները։ Նոր Արմավիր համայնքից պատերազմ է մեկնել երկու ջոկատ՝ գյուղապետ Արթուր Ավետիսյանի հրամանատարությամբ և դպրոցի զինղեկ գնել Զարմանյանի ուղեկցությամբ։ Զարմանյանի ջոկատը սեպտեմբերի 29-ից եղել է Հադրութի շրջանում Մեխակավան բնակավայրում։ Հոկտեմբերի 17-ից հրամանատարի մասին զինակից ընկերները լուրջ չեն ունեցել, այդ մասին նրա ընտանիքին են տեղեկացրել։ Պայստազորային էր դպրոցի զինղեկը, կամավոր գրվել էր, ծրը ճապրել, դեկտեմբերի 17-ին անել կորելա, միջև դեկտեմբերի 26-ին։ Շատ հանգիստ, բարի, հոգատար հայր, ընտանիքի գլուխ, հարգված մարդ, ընկերների շրջապատում։ Զարմանյանի որդին Վահանը, որպես ընտանիքի միակ ժառանգ, ազատվել է ժամկետային ծառայությունից, բայց վստահեցնում է հայրենիքի առաջ պարտք ունի կատարելու։ Նշելի ծառայությունը պետք է ցույց տանք այդ ամեն ինչը, ժամանակը ցույց կտա էլի իմ գործողություններով, ուզում ես հայրենիքի համար ամեն ինչ անես, էլի ուզում ես հետ բերես այն ամեն ինչ, ինչ որ ունես դա քո հայրենիքը։ Պատերազմում զոհվել է Գոհար Ավետիսյանի 32-ամյա որդին Տիգրան Հովանիսյանը։ Տիգրանը պայմանագրային զինծառայող էր, պատերազմ էր մեկնել սեպտեմբերի 27-ին, հոկտեմբերի 19-ին վիրավորվել է Մարտի դաշտում, կյանքը փրկել բժիշկներին չի հաջողվել։ Հիշատակի պուրակը կառուցել է ծնունդով Նոր Արմավիրցի Արտավազ Դարզումանյանը։ Երբեք նման բան չտեսնի։ Հուշաքարի օծման արարողությունը կատարեց Արմավիրի թեմի առաջնորդ Տեր Սիոն Արքեպիսկոպոս Ադամյանը։ Արմավիրի թեմակալ առաջնորդը աղոթք հնչեցրեց Արցախյան պատերազմում զոհվածների հոգու հանգստության համար։